Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը, մեղքի պատճառով ընկած մարդկային բնությունը բռնադատված է չարիկապանքներով, մարդու հոգին լցվել է բազմաթիվ մեղքերով և կորցրել իր նախաստեղծ ազատությունը։ Հիսուս Քրիստոս ուսուցանում է, որ ճշմարիտ հոգևոր կյանքի հասնելու համար նախ և առաջ պետք է աղքատանալ և թոթափվել մեղքից, հեռանալ և ազատվել չարիկապանքներից, որպեսի հոգին բացազատվի Աստուծո սրբարար լույսի առջև։ Հոգով աղքատություն նշանակում է հեռացում, օտարացում և հրաշարում մեղքի ոլորտից, որոշակի ներքին դարձ առաստված։ Չարի մերժումը մարդու կամքի ազատության վկայությունն է, ով պատրաստվում է դառնալ երկնքի արքայության ժառանգորդ, նա պետք է կամովին դառնա առաստված և հրաժարվի իր մեղսահասակ կամքից։ Հոգով աղքատությունը եկեղեցու հայրերի կողմից կոչվում է նաև կամավոր խոնարհություն։ Մեր փրկության համար Տերն ինքը կամովին խոնարհվեց և մտավ մեր աղքատության մեջ, խոնարհվեց իր աստվածային բարձրությունից և ծառայի կերպարան կստացավ։ Հետևաբար, կամավոր և ոչ հարկադրված խոնարհությամբ մարդու մեջ նորոգվում է իր առարչադիր պատկերը, մարդը նմանվում է Հիսուս Քրիստոսին, որ ճշմարտապես խոնարհվեց մեզ ազատագրելու և աստվածացնելու համար։ Խոնարհությունը հիմքն ու արմատն է բոլոր առաքինությունների, մայրն է բոլոր հոգևոր բարիքների։ Խոնարհ մարդը զերծ է մնում չարի որոգայթներից, հարգվում է մարդկանցից և մեծարվում Աստծուց։ Խոնարհություն ձեռք բերելու համար պետք է հեռանալ հպարտությունից և սեփական եսը կերակրելու բոլոր առիթներից, հատկապես պետք է խուսափել գովեստներից։ Երբ մեկն իրեն անարժան է համարում որևէ բարիքի, սիրով է ընդունում հանդիմանությունը, միշտ պատրաստ է անշահախնդիր ծառայելու մարդկանց ամեն ինչում և ամենից առաջ փնտրում է Աստուծո փառքը, այդպիսին մոտեցել է ճշմարիտ խոնարհության մատույցներին։